Միջոցառման նպատակն է օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով աշխատանքի շուկայում գոյացած դժվարությունների արդյունքում սոցիալական խնդիրների առջև կանգնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Միջոցառման շահառու են հանդիսանում այն Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ֆիզիկական անձինք, ովքեր առնվազն 85 օրացույցային օր աշխատանքային պայմանագիր կամ աշխատանքի ընդունման մասին անհատական իրավական ակտի հիման վրա աշխատանքային հարաբերությունների մեջ են գտնվել գործատուի հետ 2020 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 30-ն նկատ ժամանակահատվածում, սակայն ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 31-ից մինչև հունիսի 1-ն ընկած ժամանակահատվածում և այդ նույն ժամանակահատվածում չեն անցել մեկ այլ աշխատանքի։ Այս ցանկում կան նաև բացառություններ, պարոն վարչապետ, ամբողջը չթվարկեմ, սրա մասին լրացուցիչ կտեղեկացնենք, հիմնականում այս բացառությունները վերաբերում են վարկային կազմակերպություններին, գրավատներին, ապահովական ընկերություններին, այսինքն այս միջոցառումը իրենց չի վերաբերում։ Աջակցությունը տրամադրվում է միանվագ նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Սույն աջակցությունից նաև չեն կարող օգտվել այն անձինք, ում աշխատանքից ազատվելուն նախորդող 2 ամիսների միջին ամսական աշխատավարձի չափը գերազանցել է 500 000 դրամը, ով 2020 թվականի հունիսի 1-ի դրությամբ աշխատանքային հարաբերությունների մեջ է գտնվել նաև այլ գործատուի հետ կամ նույն գործատուի հետ այլ աշխատանքային պայմանագրի պայմանագիր է ունեցել, ինչպես նաև 2020 թվականի հունիսի 1-ի դրությամբ հանդիսացել է անհատ ձեռնարկատեր, բացառությամբ այն անհատ ձեռնարկատերերի, որոնք հաշվարվել են 2020 թվականի հունվարի 1-ից, ում գործունեությունը նույն ամսաթվի դրությամբ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքով նախատեսված կարգով դադարեցված չի եղել, և նաև այս միջոցառումից չեն կարող օգտվել 20 թվականի հունիսի 18-ի 983 համար 983 էլ որոշմամբ սահմանված միջոցառման շահառուները, սա 20-րդ միջոցառման մասին է։ Եվ սրանքից նաև կարգն ենք հաստատում, պարոն վարչապետ, մյուս հարցով է ես խնդրում եմ նաև երկուսը միասին նկատի ունենալ, կարգով սահմանվում է վճարման եղանակները, կարգը, և դրանով նաև սահմանվում է, որ որոշման ընդունումից հետո երրորդ ժամկետում նաև պետական եկամուտների կոմիտեի տրամադրած տվյալների հիման վրա կձևավորվի արդեն վճարման ցանկը և կիրականացվի վճարումը, իհարկե նորից բացառապես անկանխիկ եղանակով։ Խնդրում եմ հաստատել։